Պատիվ ունեմ դաշինք, քվեաթերթիկ համար 6. Պատիվ ունեմ. Այսօր առավոտյան մենք լսեցինք, որ թավշապետը հայտարարեց, որ Հայաստանում ավարտվել է թավշահեղափոխությունը և սկսվում է կամ արդեն սկսվել է պողպատյա հեղափոխությունը. Ես չգիտեմ, թե ինչ է նշանակում պողպատյա հեղափոխություն, բայց մենք 3 տարիների ընթացքում ականատես եղանք, այսպես ասած, թավշյա հեղափոխության ողջ երջանքին. Մենք հասկացանք, որ թավշյա հեղափոխություն նշանակում է ժողովրդին տարբեր մասերի բաժանել, թավշյա հեղափոխություն նշանակում է պետության ամենագլխավոր դեմքերի կողմից ստի ու կեղծիքի տարածում. Մենք հասկացանք, որ թավշյա հեղափոխություն նշանակում է մեր անվտանգության համակարգի փլուզում, մենք հասկացանք, որ թավշյա հեղափոխություն նշանակում է Ղարաբաղի 75%-ի հանձնում, մենք հասկացանք, որ թավշյա հեղափոխություն նշանակում է զոհել հազարավոր մարդկանց, որպեսզի թավշապետը կարճած մնա իր աթոռին. Մենք հասկացանք, որ թավշյա հեղափոխություն նշանակում է Հայաստանի տարածքի մի մասի օկուպացում և այդ օկուպացիայի դեմ անկարողություն պաշտպանելու սեփական սահմանները. Եթե կապիտուլանտը պողպատե հեղափոխություն ասելով հասկանում է, ավելի ուշ գնացում ես պրոցեսների, ապա մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է այդ պողպատյա հեղափոխությանը դեմ տալ շատ ավելի ամուր նյութից պատրաստված վահան։ Եվ ոչ միան վահան, այդ վահանի հետ նաև երևի մի դականակ, որով մենք պետք է քշենք բոլոր այն մարդկանց, ովքեր փորձում են իրենց պողպատյա գործիքը օգտագործել ներդեմ։ Մենք ուրիշ ելք չունենք հակառակ պարագայում, մենք լրացնելու ենք այն ժողովուրդների շարքը, ովքեր լինելով թվապես մեզնից մի քանի անգամ ավելի չունեն իրենց պետականությունը, և նրանք մնացել են ընդամենը պատմության դասագրքերում։ Ես վստահ եմ, որ հայ ժողովրդի մեջ դեռևս մնացել է ազատ ապրելու ցանկությունը, ոգին, և մենք այս բոլոր պրոբլեմներին դեմ պետք է տանք մեր կամքը, մեր ցանկությունը, մեզ մնացած այս տարածքում ազատ ապրելու, հայերեն խոսելու։ Մենք մեր պատմությունը չենք կարող մոռանալ։ Պատիվ ունեմ դաշինք, քվեաթերթիկ համար 6։ Պատիվ ունեմ.